Հայաստանի Հանրապետությունում բացի Հայաստանի Հանրապետության կառավարությունից որևէ այլ կառավարություն չի կարող գոյություն ունենալ։ Այսօր կառավարության նիստի ժամանակ հայտարարեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը, նշելով, թե Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված որոշ շրջանակներ կամա թե ակամա անում են գործողություններ եւ քայլեր, որոնք սպառնալիք են ստեղծում Հայաստանի ազգային անվտանգության համար։ Փաշինյանը մանրամասնեց, նրանք կամա թե ակամա հայտարարում են ինչ-որ վտարանդի կառավարությունների եւ այլնի մասին։ Ես ուզում եմ շատ հստակ հայտարարել, որպեսզի բոլորի համար պարզ լինի, որ Հայաստանի Հանրապետությունում կա մի կառավարություն եւ այդ կառավարությունը նստած է այս դահլիճում։ Եվ ես ուզում եմ, որ մենք բոլորս այս ուղերձը շատ հստակ արձանագրենք եւ անհրաժեշտության դեպքում պետք է արվեն նաեւ համապատասխան քայլեր եւ ձեռնարկվեն համապատասխան միջոցներ, որպեսզի նաեւ արտաքին ուժերը որոշ շրջանակների Հայաստանի անվտանգության համար սպառնալիք ստեղծելու համար չօգտագործեն։ Ամերիկայի Միացյալ Նահանգները համաձայն չէ ադրբեջանական կողմի այն պնդումներին, որ ապրիլի 5-ին Բրյուսելում կայանալիք Հայաստան-Եվրամիություն ԱՄՆ բարձր մակարդակի հանդիպումը կարող է ապակայունացնել և սրել իրավիճակը Հարավային Կովկասում։ Այս մասին ճեպազրույցի ժամանակ ասել է ԱՄՆ պետքարտուղարության խոսնակ Մեթյու Միլերը։ Նա նշել է, որ այդ հանդիպման առանցքում տնտեսական դիմակայությունն է, որը կօգնի Հայաստանին դիվերսիֆիկացնել իր առևտրային գործընկերությունը և հասցեագրել հումանիտար կարիքները։ Մոսկվային անհանգստացնում է ապրիլի 5-ին Բրյուսելում նախատեսված Հայաստան-ԵՄԱՄՆ հանդիպումը, Telegram-ի իրեջում գրել է Ռուսաստանի արտգործնախարարության ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Ըստ Մոսկվայի, դրանք ուղղված են ոչ թե Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղության հաստատմանն, այլև Հարավային Կովկասում նոր բաժանարար գծեր ստեղծելուն, Մոսկվայի հետ դարավոր կապերը քանդելուն, տածաշրջանային անվտանգության եւ տնտեսական գործակցության գոյություն ունեցող մեխանիզմները թույլատնելուն։ Կառավարության պահուստային ֆոնդից ներքին գործերի նախարարությունը 19 միլիոն դրամ հատկացրեց Գազայի հատվածում վերջին ժամանակահատվածում տեղի ունեցած ռազմական գործողությունների հետևանքով Գազայից տեղահանված և Ռաֆահի անցակետում հաստատված ծանրագույն սոցիալ-տնտեսական պայմաններում գտնվող շուրջ 1.5 միլիոն անձի հումանիտար օգնություն ցուցաբերելու համար։ Հումանիտար բեռում լինելու են պահածոյացված մթերք, 4 սնունդ, դեղեր, այդ թվում բժշկական լուծույթներ և հակաբիոտիկներ։ Հայաստանի ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերը կազմակերպում են ընդունելություն Զվարթնոց, Բագրատաշեն և Հայաստանի պետական սահմանի մյուս անցման կետերում ենթասպայական պաշտոններում զինվորական ծառայության անցնելու համար։ Ծառայության անցնելու համար կարող են դիմել մինչև 30 տարեկան առնվազն միջնակարգ կրթությամբ, հայերենի և օտար լեզվի իմացությամբ իգական սեռի և պարտադիր ժամկետային զինվորական ծառայություն անցած արական սեռի հայաստանի քաղաքացիներ։ ԿԳՄՍ նախարարությունից տեղեկացնում են, նախադպրոցական ուսումնական հաստատության ղեկավարման իրավունքի քննության թեստավորման փուլի նոր հարցաշարում ներառված է 500 հարց քաղաքացիական, աշխատանքային, վարչական իրավախախտումների օրենսգրքերի, նաև նախադպրոցական հաստատությունների օրինակելի կանոնադրության, ֆինանսավորման, մանկավարժական աշխատողների ընտրության, սաների ընդունելության կարգերի և մի շարք այլ ենթաօրենսդրական ակտերի մասին։ Հարցաշարում առկա են նաև նախադպրոցական կրթության մեթոդական տարբերցությունների, սանիտարական նորմերի, երեխաների սննդի կազմակերպմանը ներկայացվող պահանջների և այլնի վերաբերյալ հարցեր։ Երևանի քաղաքապետարանը հայտնում է, որ Երևանում տրանսպորտային հոսքերի անցանելիությունն ավելացնելու նպատակով մարտի 29-ից փորձնական տարբերակով երթևեկության կազմակերպման փոփոխություն կկատարվի Միկոյան Գալշոյան փողոցների խաչմերուկում։ Մասնավորապես նշված խաչմերուկում երթևեկությունը կկազմակերպվի շրջանաձև ճանապարհահատվածում կտեղադրվեն համապատասխան ճանապարհային նշաններով և կիրականացվի գծանշում։ Ուժի մեջ է մտնում ճանապարհային ոստիկանության տուգանքների վճարման բոնուսային համակարգը։ Ապրիլի 5-ից 30% նվազում տուգանքը 15-օրյա ժամկետում վճարելու դեպքում, այդ օրվանից սկսած խախտումների համար։ Մայիսի 1-ից 20% նվազում էլեկտրոնային ծանոթման դեպքում։ Մարտի 28-ին ժամին իդրությամբ Վարդենյանց Լեռնանցքը փակե կցորդով տրանսպորտային միջոցների համար, իսկ մյուս տեսակի տրանսպորտային միջոցների համար դժվարանցանելի։ Թթուջուր Նավուր ավտոճանապարհը փակե բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար, միջպետական և հանրապետական նշանակության մյուս ավտոճանապարհները բաց են։ Հայաստանի էլեկտրական ցանցեր փակ բաժնետիրական ընկերությունը տեղեկացնում է, որ մարտի 28-ին պլանային նորոգման աշխատանքներ իրականացնելու նպատակով ժամանակավորապես կդադարեցվի Երևանի և մարզերի որոշ հասցեների էլեկտրամատակարարումը։
Veolia Jur încheruțiune tegăcați nu me Irhacea Hortnerin e sparognerin vor vătărea în așșatancnerov paimana vorvați martic San Uthici am mătasiți, Micev martic San inătasă că datareți fi mișar pohoțineri giramata care arume. Încheruțiune hați sume sparognerii ne roga mătuțiune pacearvața în Hangustuția ef ca în Hafșnora Caluțiun haitnum în Bărman Hamar. Rusastanii nahagav Vladimir Putin a înhetetuțiune a învanel mătavahuțiunere vor Rusastane iper patrast vome patereasm scxel NATO-ide. Rusastanii nahagav în îngățele vor ierchiri în agresiv mătadruțiunere ciunii Europa competuțiunerii în Katmam. Mi-a jamanac nahascațrele vor iete Ucraina de rapohvat american F-19 corzanici nere patereasm în masnac celu hamar. Ot parțra na ieror tierkârnerii otanavakaian neriț, apa ai totanavakaian nera rus din voracan nerii hamar orina cantirah cădarnan. Parizii otanavakayanum zangvatsayin tsetskrtuk e teghi unetsel, yerp ishkhanutyunere portsel en kurd aktivistin Artaksel Turkia. Mot 20 mart hartsakvel e tghamartun ugektsogh avtosharasyan vra nranq hamuzvats en, vor Turkiayum nran khoshtangumner u band en sparnum, grumen teghakan lratvamijatsnere.